Անցյալ տարի Ռուսաստանի սահմանը հատել է Հայաստանի 670,000 քաղաքացի, 130,000-ը Ռուսաստանում աշխատել է թույլտվությամբ ու պատենտներով, տեղեկացնում է Ստեպանովան։ Նա թարմ տվյալներ ունի նաև, թե քանի Հայաստանցու մուտք է արգելվել։ 2013-ին այդ թիվը 23,400 էր, փետրվարի 10-ի տվյալով գումարվել է ևս 8,000։ Այսպիսով ընդհանուր առմամբ արգելվել է Հայաստանի 31,500 քաղաքացու մուտք։ Ընդհանուր առմամբ ամբողջ աշխարից մենք 500,000 մարդու մուտք ենք արգելել, նրանցից Հայաստանի քաղաքացիներն ընդամենը 31,500-ն են։ Ռուսաստանից դուրս գալուց հետո օրինախախտերի մուտքը փակում է ավտոմատ համակարգը։ Մարդկային գործոն չկա, վստահեցնում է Պաշտոնյան։ Մուտքն արգելվում է 3 կամ 5 տարով։ На 3 года закрывается тем гражданам, 3 տարով փակվում է այն քաղաքացիների մուտք, ովքեր Ռուսաստանում մնակվելու ընթացքում խախտել են մնալու համար սահմանված 90-օրյա ժամկետը, միգրացիոն այլօրենքներ կամ վարչական խախտումներ են թույլ տվել, օրինակ մեկ անգամից ավելի տուգանվել են պետապտոտեսչության կողմից։ 5 տարով փակվում է այն քաղաքացիների մուտք, ովքեր արտաքսվել են, նրանց թիվը շատ ավելի քիչ է։ Ի տարբերություն նախկին կարգի, հիմա օտարերկրացին Ռուսաստանում 90 օր մնալուց հետո պետք է լքի երկիրը և կրկին այցելելու իրավունք կունենա միայն 90 օր հետո։ Ստեպանովան հիշեցնում է օրենսդրության հիմնական փոփոխությունը։ Նա ընդգծում է, օրենքը ոչ թե խստացրել, այլ կանոնակարգել ենք։ Եսի ունյո ես ռազրեշենիա նա РВП էլի վիտ նա ժիտեստը։ Սահմանափակումները չեն վերաբերում մարդկանց, ովքեր աշխատանքի թույլտվություն, պատեն, քաղաքացիություն ստանալու համար դիմում ունեն, ուսանող են կամ բուժում են անցնում։ Ի դեպ, միգրանտը պատենտ կարող է ձեռք բերել առավելագույնը 3 ամսով, ամեն ամսվա համար վճարելով 1000 ռուբլի, իսկ աշխատանքի թույլտվությունը 1 տարով է։ Ժամկետը լրանալուն պես, դրանք կարող են թարմացվել համապատասխանաբար 3 ամսով ու 1 տարով։ Արկադի Գրիգորյան, Արթուր Ունայանյան, ժամը լրատվական։